Այսօր նոյեմբերի 25-ն է, տարվա 329-րդ օրն է։ Բարի լույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացել են մեր ուղիղ եթերին։ Կոտայք մարզային հեռուստաընկերության եթերում, ինչպես յուրաքանչյուր առավոտ, այս առավոտ նույնպես ձեզ ողջունում է Գևորգ Վարդանյանը։ Այսօր Գագիկ Ծառուկյանի ծննդյան օրն է։ Գագիկ Ծառուկյանը ծնվել է 1956 թվականին, հենց այսօրը նոյեմբերի 25-ին, Աբովյանի առինջ բնակավայրում։ Հայ քաղաքական գործիչ, հայտնի գործարար, Բարգավաճ Հայաստան կուսակցության հիմնադիր նախագահ, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի ղեկավար, Աբովյանի պատվավոր քաղաքացի եղել է Հայաստանի ազգային ժողովի 3-րդ, 4-րդ, 5-րդ եւ 6-րդ եւ 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորը, սովորել է Արենջի դպրոցում, 1989 թվականին ավարտել է ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտը, զբաղվել է բրոնզկամարտով, ըմբշամարտով եւ բազկամարտով, մեծ հաջողությունների է հասել սպորտում 1996 թվականին, հրճակվել է բազկամարտի աշխարհի չեմպիոն, իսկ 1998 թվականին դարձել է Եվրոպայի առաջնության հաղթող։ Այս պահին համարվում է Հայաստանի Հանրապետության հաջողակ գործարարներից մեկը և շատ-շատերին ծանոթ է հենց իր կատարած բարերարություններով։ Դե ինչ Կոտայք մարզային հեռուստաընկերության տնօրինությունը եւ ողջ աշխատակազմը շնորհավորում է պարոն Ծառուկյանի ծննդյան օրվա արթիվ մաղթելով ամենայն բարիք։ Այս պահին առաջարկում եմ դիտել Stevie Wonder-ի Happy Birthday կատարումը։ Կատարումը նվիրում ենք պարոն Ծառուկյանին եւ բոլոր այն մարդկանց, ում ծննդյան օրն է այսօր։ Դիտենք, վերադառնանք։ Ավայելեցինք Stevie Wonder-ին, վերադարձանք տաղավար և սիրով շարունակում ենք մեր այսօրվա եթերը, իսկ ես բարի լույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեր ուղիղ եթերին։ Եվ այսպես ամեն տարի նոյեմբերի 25-ը նշվում է կանանց նկատմամբ բռնության վերացման համար պայքարի միջազգային օր։ 1999 թվականին ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեան նոյեմբերի 25-ը հայտարարել է կանանց նկատմամբ բռնության վերացման համար պայքարի միջազգային օր և առաջարկել է կառավարություններին, միջազգային ու ոչ կառավարական կազմակերպություններին այդ օրը անցկացնել միջոցառումներ, որոնք հասարակության ուշադրությունը կդարձնեն այդ հիմնախնդրի վրա։ Նոյեմբերի 25 ամսաթիվը ընտրվել է ի հիշատակ Միրաբալ քույրերի, քաղաքական ակտիվիստուհիների, որոնք 1960-ականներին սպանվել են Դոմինիկյան Հանրապետության դիկտատոր Ռաֆայել Տրուխիլոյի հրամանով։ Կանաց նկատմամբ բռնությունը սահմանափակված չէ որոշակի մշակույթով, տարածաշրջանով կամ երկրով, այն չի սահմանափակվում նաև հասարակության մեջ կանանց որոշակի խմբերով։ Վերլուծական հետազոտության տվյալներով, որը ավելի քան 80 երկրներից ստացված տվյալներ են, տվյալների հիման վրա առողջապահության համաշխարհային կազմակերպությունը անցկացրել է Լոնդոնի հիգենիայի և արևադարձային բժշկության դպրոցի ու բժշկական գիտահետազոտական խորհրդի հետ միասին աշխարհում կանանց 35%-ը իրենց կյանքի ընթացքում կամ բռնության են ենթարկվում ինտիմ զուգընկերոջ կողմից կամ սեռական բռնության այն անձի կողմից, որը զուգընկեր չէ։ 2008 թվականի փետրվարին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Գի-մունը հայտարարել է համատեղ վերջ դնեն կանանց նկատմամբ բռնությանը արշավի սկսելու մասին, որը նախատեսված էր մի քանի տարվա համար և նպատակաուղված ամբողջ աշխարհում կանանց ու աղջիկների նկատմամբ բռնության կանխմանն ու վերացմանը։ Կանանց նկատմամբ բռնության և ընտանեկան բռնության դեմ պայքարի տարբեր ձևերի մասին իրազեկության բարձրացումը կարևոր մաս է կազմում կանանց նկատմամբ բռնությունը կանխելու գործում, քանի որ լավ իրազեկված լինելը առաջին քայլն է կանանց նկատմամբ բռնության տարբեր ձևերը հավերժացնող կամ արդարացնող վերաբերմունքը և վարքը փոխելու համար։ Այս նպատակով Եվրոպայի խորհրդի կանանց նկատմամբ բռնության և ընտանեկան բռնության կանխարգելման և դրա դեմ պայքարի մասին կոնվենցիան դիմում է մասնակից պետություններին իրականացնելու իրազեկության բարձրացման լայնածավալ նախաձեռնություններ, որպես կանանց նկատմամբ բռնությունը կանխարգելելու նպատակաուղված մի շարք լուրջ միջոցառումների բաղկացուցիչ մաս։ Նպատակն է իրազեկության բարձրացման միջոցով ավելի շատ տվյալներ տրամադրել կանխարգելման մասին և գործնական խորհուրդներ առաջարկել քաղաքակրթությունը և ծրագրեր մշակողներին և իրականացնողներին իրազեկության բարձրացման արշավների վերաբերյալ։ Եվ այս իրազեկումը պետք է նշել,
նշեմ, որ ընդամենը 1 օրով չի սահմանափակվում, այն տևում է մոտավորապես 2 շաբաթ սիրելի հեռուստադիտողներ, եւ ուզում եմ ասել, որ առաջիկա շաբաթվա ընթացքում այս թեմայով հյուրեր ենք ունենալու եւ իրենց հետ ավելի մասնագիտորեն խոսելու ենք հենց այս թեմայի մասին։ Դա արդեն առաջիկայում սիրելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, վերադառնալ տաղավար եւ եթերը շարունակել արդեն մեր այսօրվա հյուրերի հետ։ Դիտենք, վերադառնանք։ Ահա վերադարձանք տաղավար եւ սիրով շարունակում ենք, իսկ ես բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեր եթերին։ Ինձ միացան իմ այսօրվա հյուրերը, սիրով ներկայացնեմ։ Եվ այսպես դեկտեմբերի 15-ին Դինամո Մարզադահլիճի նոյեմբերին ելեղություն, մեկ ամիս առաջ եմ ընկել։ Նոյեմբերի 15-ին Դինամո Մարզադահլիճում տեղի ունեցավ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների դպրոցների 7-ից 12-րդ դասարանների աշակերտների Սպարտակիադայի եզրափակիչ փուլը, որի ընթացքում Կոտայքի մարզի Բջնի միջնակարգ դպրոցի տղաների վոլեյբոլի թիմը գրավեց պատվավոր առաջին մրցանակը։ Եվ այսօր մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք թիմի մարզիչ Բջնի ֆիզկուլտուրայի ուսուցիչ Կարլեն Խաչատրյանին, բարելույս, բարելույս, եւ Բջնի 11-րդ դասարանի աշակերտ վոլեյբոլի թիմի ավակ Անդրանիկ Գալեստյանին, բարելույս, բարելույս, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ ենք դուք։ Հրաշալի, շնորհավորում եմ այս կարևոր հաղթանակի համար։ Այս հաղթանակը ոչ միայն ձերն է, այլ նաեւ ամբողջ մարզինն է։ Միանշանակ։ Քանի որ առաջին անգամ է, դեռ դրա մասին հասցնելու ենք խոսել եթերում, ես ավանդական հարց ունեմ, որին բոլոր հյուրերին տալիս եմ. Ինչպե՞ս եք սկսում ձեր առավոտը։ Առհասարակ։ Շատ ուրախ, դրական, փորձում ենք տրամադրենք լավին։ Որ օրը լավ սկսենք, լավ էլ կավարտենք։ Միանշանակ, համաձայն եմ։ Նույն ձեր։ Նույն ձեր։ Այո։ Շատ լավ։ Սուրճ խմում եք առավոտյան։ Ես ընդհանրապես սուրճ չեմ խմում։ Դա գալիս է ինչից։ Սպորտի հետ կապված, որ ասենք սպորտի հետ կապված, այտենց չէ։ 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 Պարզապես երևի չէ։ Պարզապես ուղղակի սուրճ չի գալիս։ Անդրանիկ ջան, դու էլ չես սիրում սուրճ։ Պայծակախված։ Ամեն դեպքում առավոտները չես հասցնում։ Շատ լավ, խոսենք այս կարևոր միջոցառման մասին, որ տեղի ունեցավ նոյեմբերի 15-ին, սա արդեն վերջնական փուլն էր։ Այո, դրանից առաջ էլի փուլեր են եղել։ Ինչ մարզային եւ մարզում։ Եղել են մարզում, սկսվել են մարզի, մարզի մեջ առաջնությունը կազմակերպել, մարզի լավագույն խաղացողը արդեն լավագույն ճանաչվող դուրս է եկել միջմարզային փուլ։ Մոտավորապես որքան է տևել այդ միջմարզային, այո, փուլը։ Միջմարզի ներքին փուլերը։ Ներքին փուլը տևել է մի երևի, ասենց որ ասեմ, կազմակերպելուց 2-3 օր։ 2-3 օր է տևում էլի, որ դուրս են գալի խմբերով, խմբերի առաջ երկրորդ տեղերը դուրս են գալի, որ արդեն միանգամից առաջ տեղը դուրս է գալիս, հաղթողը դուրս է գալիս միջմարզային փուլ։ Միջմարզայինն էլ մեր խմբում եղել են 2 մարզ՝ Գեղարքունիքի եւ Տավուշը։ 3 մարզ է եղել՝ Գեղարքունիք, Տավուշ, Կոտայք։ Հաղթելով Գեղարքունիքին, Տավուշին դուրս են եկել հանրապետական փուլը արդեն։ Շատ լավ, իսկ այստեղ ինչպես էր մրցակցությունը մարզում։ Դժվար, դժվար։ Ավելի դժվար քան շատ դժվար, լավ թիմը շատ կա, շատ շատ լավ թիմեր ունենք, Գողթը, Արամուսը, մեր մշտական մրցակիցներն են էլի, լավ թիմեր կան։ Իրանց է դժվար պայքար աղել, այդ դժվար պայքարի արդյունքում մենք դուրս եկանք։ Բայց ասեք, որ հետաքրքիր է նաև այս միջմարզային փուլը, այս ներքին փուլը։ Միանշանակ շատ հետաքրքիր է։ Ավելի հետաքրքիր է, որ ցանոթ ես նաև մրցակիցներիդ, երևի ավելի հետաքրքիր։ Բոլորը իրար ճանաչում են։ Մեր տղաներն էլ իրար հետ միշտ կապի մեջ են, կապ չունի էլի, մրցումները լինի, չլինի, իրար հաղթանակով նույնիսկ ուրախանում են իրանք հաղթանակներով, մեր միշտ նորավորելով, միշտ ուրախանալով, իրանք մեր հետ հավասար ուրախացել են, մեր հետ հավասար, կարելի ասել, մասնակցել են այս մրցումներին, խաղերին։ Շատ լավ, եկավ, հասավ նոյեմբերի 15-ը, որը երևի ամենապատասխանատու եւ սպասված օր էր։ Ինչպես անցավ այդ օրը։ Դժվար, շատ տրամադրվել էինք երկար պարապմունքների արդյունքում, մինչև էս պարապել էինք, երեխաներ է զբաղվել էինք շաբաթական մեկ անգամ, բայց արդեն սրանից հետո, որ արդեն մոտեցել էր հանրապետական փուլը, ամեն օր զբաղվում էինք տղաների հետ, աշխատում էինք, որ արդյունք ստանայինք, արդյունքը արդեն, ինչպես նկատում եք, կա։ Այո, կա։ Գոհենք արդյունքից։ Դժվար, ծանր պարապմունքներ, օրական 3-4 ժամ ամենակիչը պարապմունքներ է եղել։
Գիտեք, երբ հաղթանակը արդեն կա, միանշանակ այդ հաղթանակը այն փաստն է, որ դուք ընթացքում ջանքու եռան չեք խնայել, որ հասնեք այդ հաղթանակի, որովհետև հաղթանակի չեն հասնում ուղղակի այսպես արթնանալով, հատկապես սպորտում չեն արթնանում ու հասնում հաղթանակի։ Այո, ուզում եմ հարցս ուղղել Անդրանիկին, հեշտ էին հասնում պարապմունքները։ Այո։ Այո։ Արդենք սենց կարելի ասել կոպի տանչում, բայց իրանց համար ոչինչ էր դժվարությունները սովորել էին, սենց ավտոմատացման էր ամեն ինչ տարվել արդեն, հերթով ես սենց մտնում էի դալիճ, ասում էի նախավարժանք, իրանք գիտեին արդեն ինչ պետք անեն, նախավարժանքից հետո տարբեր դետալներ կա, արդեն իրանք անունը տալիս էի, արդեն գիտեին, ֆիզիկականով տարբեր աշխատանքներ տարվել, համ ֆիզիկական ծանր վարժություններ էլ եղել, համ խաղային էր, սենց խառը տարբեր բաներով, դրա համար արդյունք ունեցանք։ Իհարկե, պարզապես թիմային աշխատանքի մեջ իհարկե շատ կարևոր է յուրաքանչյուրի մասնակցությունը, բայց թիմային աշխատանքի մեջ շատ մեծ դեր ունի նաև մարզչի դերը։ Մարզչից շատ բան է կախված, այ ինչ կասես քո մարզիչի մասին։ Մարզիչի մասին միայն դրականը։ Լավ էին անցնում պարապմունքը։ Շատ լավ էին անցնում։ Շատ խիստ է մարզիչը։ Ինքը չի լսում։ Այդքան էլ չի։ Հանգիստ ասա, ինքը չի լսում։ Չէ, ինքը մեր հետ միշտ ընկերական է։ Խիստը շատ խիստ։ Դե բնականաբար խստությունը կբերեք, խստությունը լինի։ Իսկ այ ընթացքում դուք նայեք, ձեր համար կարողա, գիտեք ոնց, այդքան էլ կամ տարիքից ելնելով եւ այլն, կարող երբեմն չպատկերացնեք, թե օրինակ սա ինչ հաղթանակ է, հա։ Երևի ավելի շատ հենց մարզի չկպատկերացնի սա ինչ հաղթանակ է, որովհետեւ ձեզ համար երբեմն շատ հեշտ է տրվում այդ ամենը, որովհետեւ անգիտակցորեն շատ հեշտ է տրվում այդ ամեն ինչը, բայց բնականաբար մարզիչը շատ լավ գիտի սա ինչ հաղթանակ է, սա ինչ արդյունք է եւ ինչքան քրտնաջան աշխատանքի արդյունք է այս ամեն ինչը։ Եվ ես վստահ եմ, թե որքան բարդությունների միջով եք հասել դուք այս ամենին։ Իսկ ընթացքում ինչ արդյունքներ են եղել։ Ընթացքում մարզում էլի կազմակերպել է առաջնություններ, մրցաշարեր, հուշամրցաշարեր, նվիրված տարբեր մարդկանց, օրինակ մեր զովաստերին նվիրված հուշամրցաշարեր է եղել։ Բոլոր մրցումներին հիմնականում մասնակցել ենք, հայտը որ ուղարկել են մեզ, մասնակցել ենք սկզբից, որ նոր ենք սկսել, ես իրանց հետ սկսել եմ աշխատել, կլինի երևի, որ արդեն սենց խորացված աշխատում եմ մի տարի, սկզբում բնական է, արդյունքը միշտ չես կարա հաղթես, պարտություններով է սկսվում ամեն ինչ, պարտություններ ենք ունեցել, շատ ենք ունեցել պարտություններ, կներեք, շատ ենք ունեցել պարտություններ, բայց աշխատելու վրա արդեն ամեն ինչ սկսեց աստիճանաբար լավանալ։ Իսկ վստահ եք, որ հաղթելու եք։ Կարդ ենք վստահություն։ Կներեք, ես իմ վրա վստահ եմ, ես իմ վրա վստահ եմ, որ տղերքը կարողանալու են, էլի հաղթեին, կարողանալու են անել, են ինչ ես ուզում եմ։ Օրինակ մեր մասնագիտության մեջ, ես մասնագիտությամբ դերասան եմ, մեր մասնագիտության մեջ, երբ ռեժիսորը ներկայացում է բեմադրում, դե բնականաբար 10 եւ ավել մարդիկ կամ մի քիչ ավելի պակաս մասնակցում են ներկայացման մեջ, եւ երբ դուրս ես գալի արդեն խաղալու, այսպեսի կոպիտ արտահայտություն կա, մենք մեր այսպես ներքին խոհանոցում ասում ենք, ասում են վարակույրը բացվեց, ռեժիսորը սատկեց։ Այսինքն երբ վարակույրը բացվում է, արդեն այնտեղ դերասաններ, ռեժիսոր չկա, այս նաեւ այս մրցունների ժամանակ էլ հնարավոր է կոպիտ հնչի, բայց իսկապես մարզիչը պարապում է ողջ ընթացքում, ջանքու եռան չի խնայում, բայց արդեն մարզադաշտում մարզիչ գոյություն չունի, գոյություն ունեն միայն խաղացողները, այստեղ պետք է խաղացողները կարողանան հավուր պատշաճի ներկայացնել ոչ միայն իրենց, այլ նաև իրենց մարզչի աշխատանքը։ Իրանք էլ ամեն ինչը կազմակերպել են, կատարել են, պայտակ լինում էր, թուլանում էին, դե հոգնածությունը դալիճ, պայմանների դալիճում օրինակ ցուրտ էր, բայց այդ ամեն ինչը մի կողմ դրած, թուլանում էին պայտակ, մեթոդներ կար, իմ մեթոդներն էի կիրառում։ Ամեն դեպքում տղաները հետ են գալի։ Ծառայություն եւ այլն, այդ ամեն ինչը իրենց շատ կկոպի, այնտեղ էլ միանշանակ կկոպի, չեն զգացուրտ։ Արդեն շատ են կոփել ծառայության ժամանակ, քիչ բան կլինի իրենց համար անելու, արդեն իրենց հետ աշխատելու։ Իհարկե, մենք այս պահին նաեւ լուսանկարներ ունենք, կխնդրեմ, որպեսզի մեր ռեժիսորը ցուցադրի, իսկ այդ ընթացքում մենք նաեւ կարող ենք զրուցել։ Իսկ ում հետ էիք պայքարում, ովքեր էին մրցակիցները։ Հանրապետական փուլում, հանրապետական փուլ դուրս են եկել 5 թիմեր, 5 մարզեր, Երևանը հաշված, Երևանը համարում ենք որպես մարզ, կոտայքներ դուրս եկել, Լոռին, Արմավիրը, Սյունիքը, Երևանը։ Շատ լավ, իսկ վերջում ում հետ էիք մնացել։
Մեր խմբում երկու խումբ ձևավորվեց, մեր խմբում 3 թիմ էինք, 3 մարզ էին, երկրորդ խմբում 2։ Այսինքն վիճակայունությունը որ կատարվեց, տենց ստացեց, որ թիմերը քիչ էին, 5 թիմ էին, մի խմբում եղավ 3 թիմ, մի խմբում եղավ 2 թիմ։ Մեր խմբում Արմավիրն ու Սյունիքներ, Արմավիրն ու Սյունիք Կոտայք, մյուս խմբում Երևան Լորի։ Երևան Լորի խմբից դուրս եկավ Կոտայքի թիմը։ Եզրափակիչն էլ արդեն առաջ տեղի համար խաղնել, Լորի հետ խաղացինք, շատ դաժան դժվար խաղ էր մեր համար։ Ուժեղ էին։ Շատ, միշտ Լորին է դուրս եկել։ Հիմնականում հանրապետական խաղ առաջնությունների Սպարտակիադային միշտ հիմնականում ապրել է Լորին։ Բայց այս անգամ Կոտայքը, բրա։ Կոտայքը արդյունքը գրանցվեց, ֆեդերացիայի քարտուղարն էլ նշեց այդ ընթացքում, որ Կոտայքը ունենար, Կոտայքը երկար ժամանակ մրցանակային տեղ չի ունեցել։ Բայց արդյունքը արդեն փաստերն է, որ արդյունքը ունենք արդեն։ Այո, մրցանակը բավական մեծ էր, դրա համար սեղանին ինչ կարողացանք դնել, այսպես կողքի վրա ենք դրել, որպեսզի տղաների դեմքը չփակվեր։ Արժանի մրցանակ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ, ես վստահ եմ, բոլոր հեռուստադիտողները այս պահին միանում են մեր շնորհավորանքներին, շնորհավորում են ձեզ։ Իսկապես, երբ լավ արդյունք ունենք, պետք է այդ արդյունքը ներկայացնենք, շնորհավորենք այստեղ նաեւ այսպես։ Պատվոգիրել ունենք, պատվոգրերը յուրաքանչյուրին հասել է երևի, չէ՞։ Անհատական դպրոցին ու արդեն յուրաքանչյուրին պատվոգիր։ Շատ լավ։ Փաստորեն առաջին անգամ ենք մարզում այս մարզաձևից, առաջին տեղը գրավում դպրոցականների Սպարտակիադը։ Այո, Սպարտակիադային դպրոցականների առաջին անգամ մարզը առաջ տեղի հաղթանակ ունենում։ Իսկ պետք է նշեմ նաև, որ Կոտայքի մարզը միակ մարզերից էր այս առաջնության ընթացքում, որ Կոտայքի մարզի թիմերը ներկայացել են գյուղի միջնակարգ դպրոցների թիմեր։ Նույնը մեր աղջիկների թիմը, նշեմ, որ շատ ուժեղ են էլի, շատ լավ թիմ ունենք, շատ լավ աշխատում են, շատ լավ երեխեք ունենք, սենց ասեմ մարզիչներ էլի շատ լավ աշխատում է իրանց հետ, իրար հետ սենց կարելի ասել համագործակցում ենք, պահի տակ, էլի գյուղի թիմը, Գեղաշենի մեր աղջիկների թիմ։ Մենք այստեղ իրանք մրցանակային երրորդ տեղը գրավեցին, բայց շատ լավ են իրանք խաղում։ Այո, իրենց մասին էլ շատ հաճախ լսում ենք, որ բավական շատ լավ են, շատ ուժեղ են, տարբեր խաղեր են մասնակցում։ Հիմա միայն մեր Կոտայքի մարզն է, որ ներկայացել են գյուղի դպրոցներ, թիմեր, գյուղի միջնակարգ դպրոցների թիմեր ա եղել։ Մյուսները եղել են քաղաքային դպրոցների թիմեր, դե բնականաբար քաղաքային դպրոցների թիմերում էլ լինում են։ Բայց քաղաքային դպրոցները սովորաբար դպրոցների թիմերը ինձ թվում է ավելի լավ պայմաններ պետք է ունենան, չէ՞, ավելի լավ պարապելու համար, ինչի որ դուրերը այդքան չէ։ Ասածս այդ էր, որ իրենք սպորտ դպրոցներում են հիմնականում արձվում, իրենց պայմանները շատ ավելի լավը, բայց դե այդքան էլ էական չի, կարևորը ցանկությունը, աշխատանքն է։ Իհարկե, իսկ վոլեյբոլի մեջ ես միշտ լսել եմ, որ պետք է բարձրահասակ լինել, հա, կա այդպես ինչ-որ տենդենց։ Ցանկալի է բարձրահասակ լինելը, բայց խաղացողներ ունենք, որ հասակով ցածր են ու այդ հետ ընդհանրապես չի խանգարում իրանց հետ։ Շատ լավ ցատկում են, շատ լավ հարցակում են կատարում, փոխանցումներ են կատարում։ Այսինքն հասակը այդքան էլ կապ չունի։ Ցանկալի է, բայց այդքան էլ էական չի, արդյունքի համար երևի ներքին հասակն է պետք, հա, այս։ Ներքինը միանշանակ շատ բարձր պետք է լինի ներքին հասակը։ Ներքինը պետք է մի 3 մետր լինի։ Միանշանակ ներքին հասակը շատ բարձր պետք է լինի։ Անդրանիկ, թիմի ավակն ես, թիմի ավակ լինելը ինձ թվում է պատասխանատվություն է ինչ-որ առումով։ Մյուս մասնակիցները լսում են քեզ, ենթարկվում են քո կարգու կանոնին, որովհետև ամեն դեպքում ավակը պետք է մարզչից բացի ունենա նաև իր կարգու կանոնը, իր նաև օրինակով, փորձով, չէ՞։ Երկրորդ մարզիչն է կարելի ասել ավակը էլի թիմում։ Մարզչի բացակայության դեպքում ամեն ինչ կազմակերպվում է ավակի կողմից, արդեն բոլոր աշխատանքները կատարում է ավակը թիմի։ Իսկ ինչպես է ընտրվել Անդրանիկը թիմի ավակը։ Անդրանիկը բոլոր խաղերին ճանաչվեց լավագույնը։ Ինք իր մոտ մի վարժություն, օրինակ, որ ցույց ես տալի, ինքը ավելի շուտ ընկալում ու շատ ճիշտ նպատակային կատարում է այդ վարժությունը։ Դրա համար հասկացա, որ ինքը կարա այդ կոպիտ ասած պաշտոնը կարա, պատասխանատվությունը կարա իր վրա վերցնի ինքը։
Բոլոր խաղերում ճանաչվել է լավագույն խաղացող, բոլոր խաղերում, ինչքան խաղեր ենք մասնակցել, ինչքան խաղեր են եղել, թեկուզ կրնի մարզում, թեկուզ ուշամրցաշարեր, տարբեր մրցաշարեր, տարբեր մրցումներ, միշտ ճանաչվել է լավագույն, համ թիմի լավագույն խաղացողը ճանաչվել, բացի թիմի լավագույն խաղացողը ճանաչվել է նաև ընդհանուր խաղի լավագույն խաղացողներ, պարգևատրվել է տարբեր պատվոգրերով, մեդալներով, նույնիսկ վերջում մարզի առաջնությանը միջև միջմարզային դուրս գալը ֆեդերացիայի գլխավոր քարտուղարի կողմից պարգևատրվեց էլի, նվերով պարգևատրվեց։ Բացի այդ, վերջի խաղերին էլ արդեն հանրապետական փուլում նույնպես պարգևատրեցին էլի անձնական նվերով։ Շատ լավ։ Անդրանիկ, ինչ պետք է ունենա վոլեյբոլիստը, վոլեյբոլ խաղացողը այդ մարզադաշտում, ինչ կարևոր կետեր պետք է ունենա։ Կարևոր կետը այն է, որ պետք է ինքը ուշադիր լինի, չափից շատ ու պետք է խաղին նայելով խաղա ու միավորի վրա աշխատի, այնքան կարինը միավոր բերի։ Հետաքրքիր։ Ճիշտ նշես միավորի վրա, ավելացնեմ, որ մանավանդ եզրափակիչ փուլում, արդեն որ պայքարում ես առաջ տեղի համար, որ նայենք բոլոր սպորտաձևերում հիմնականը աշխատում են միավորի վրա, վերջին խաղը։ Վերջին խաղը աշխատում են միավորի վրա ինչի համար, որ հիշվելու է հաղթողը, ոչ թե սիրուն խաղ կոպիտ ասած ցուցադրողը, գեղեցիկ խաղ ցուցադրողը չի։ Առաջի վարկյաններին կարող է այդպես առաջ սիրուն խաղում եւ այլն եւ այլն, բայց հետո արդեն հաղթանակն է կարևոր։ Էլի սիրունը չենք մոռանում, բայց էլի հաղթանակը կարևոր է մեր համար։ Դրա համար պետք է պայքարել։ Բայց կոպիտ խաղ է, չէ՞, համարվում ամեն դեպքում վոլեյբոլը ինքը կոպիտ խաղ է, չէ՞։ Դե հարվածի առումով, որ գնդակը ուժը հարվածով գալիս է քո վրա, համարվում է կարելի համարել կոպիտ, էլի։ Իսկ լինում է դեպքեր, երբ ինչ որ օրինակ վնասվածքներ եւ այլն կարա լինի այս մրցակցի ձևում վնասվածքներ։ Կարա լավ նախավարժանք չանի խաղի ընթացքում, օրինակ վնասված ստանա հենց ինքը խաղացողը անհարմար սխալ շարժումից վնասված ստանա ձեռքը, էլի հենց կարա եւ հարցակում անելուց, որ հարցակում են անում, այսինքն խփելուց գնդակը սենց ասեմ մեր լեզվով, մեր լեքսիկոնով ասած, հարցակում անելուց կարա օրինակ կպնի դեմքին կամ կոկորդին, տարբեր ձևեր շատ ա եղել, շատ ա եղել, որ կպելա դեմքին, վնասվածները, բայց դե տղային ամեն ինչ երբ պետքա դիմանա, պատրաստ լինեմ։ Իհարկե։ Այ ես նկատել եմ այսպիսի մի բան, որ դպրոցներում թիմային աշխատանքը ստացվում է, դպրոցներում օրինակ վոլեյբոլ կլինի, չգիտեմ, ինչ որ մարզաձևում, չգիտեմ, թիմային աշխատանքը ստացվում է, որովհետև ինձ թվում է պարզապես երեխաներ են եւ այդքան էլ անհատական այդ անհատ, որ իրենք անհատ Երևան, այդ ամենը չկա, բայց երբ մեծանում են, այսպես ես որ նայում եմ մեր սպորտային դաշտը, հա, թիմային որևէ խաղում մենք այդքան լուրջ հաջողություններ չունենք, ինչից է գալիս այս ամենը։ Արդեն սենց երևի կաշկանդվածություն, առաջինը կոմպլեքսավորվածություն, հիմնականը շատ երեխաներ կոմպլեքսավորված են, մանավանդ որ նոր ես դուրս գալի մրցումների, նոր ես գնում մրցումների, խաղին նայում ես, տենում են շատ մարդիկ, տենց տարբեր խաղեր են տենում, այսպես զարմացած կանգնում նայում են, բայց իրանք օրինակ իրանց դպրոցում, իրանց թիմում այդ ձև չեն խաղում, տենց լարված չեն, կոմպլեքսավորվածությունն է հիմնականը երեխաների մոտ, ես այդ նկատել եմ։ Մանավանդ աղջիկների թիմում, օրինակ դպրոցներում նկատել եմ, շատ դպրոցներ կան, այս մրցումների մասին չի խոսքը, որ արդեն դուրս են եկել հանրապետական փուլ, իրանք իրանց մասին խոսք չկա, կոմպլեքսները դրած ամիկում ու որովով շատ ճիշտ է, կոմպլեքս պետք է ընդհանրապես չլինի էլի խաղացողի մեջ, եթե այդ կոմպլեքսը եղավ, շատ է խանգարելու խաղացողին, ուղղաբար շատ խանգարում է։ Դրա համար մեր թիմում էլ սկզբից որ նոր ենք սկսել արդեն մրցումները, մարզումները, մրցումների գնալը, իրանց մոտ այդ նույն կոմպլեքսավորվածությունը կար, շատ ենք աշխատանք տարել դրա համար, դրա հետ կապված, դրա համար հոգեբանական, հոգեբանական միանշանակ հոգեբանական էլ է, միայն այդ պարապմունքներով ֆիզիկականով էլ չի, պետք է հոգեբանորեն էլ պատրաստ լինես, հաճախ զրուցես էլ, խոսես էլ, ամեն ինչին տրամադրես, ամեն ինչի պատրաստ ես, դրա համար արդեն արդյունքը սկսում աստիճանաբար լավանալ էլի մեն։ Կարլանյան, գիտես խոսքս ինչի մասին էր, որ այս տարիքում մենք ունենում ենք հաջողություններ, այն նայեք, Բջնի դպրոցական վոլեյբոլի թիմը այս պահին մարզում ունի փայլուն հաջողություն, բայց երբ իրենք մեծանում են, այ օրինակ 20 եւ ավել տարեկան, երբ պետք է ավելի մեծերի, հա, վոլեյբոլի մրցումների մասնակցեն, այդ ժամանակ մենք հաջողություններ առանձնապես թիմային չենք ունենում, ես դրա մասին էի ավելի շատ հարցնում։ Այդ արդեն կապված տարիքային երևի
Պայմաններից ելնելով արդեն զբաղվածություն, ամեն մեկը մտածում է, սենց ինչ անի, ինչ աշխատանքով զբաղվի։ Իսկ ես ցույց ուղակի մենք այդ ժամանակ արդեն սկսում ենք թիմային չխաղալ։ Ամեն մեկս մտածում ենք մեր մասին, մեր անհատական հարթանակի մասին դրամարել, մեզ մոտ թիմային խաղերը չեն ստացվում։ Դա էլ կա, արդեն ամեն մեկը իր արդյունքի մասին է մտածում, այ իրան անի, ես միշտ հաջողություն ա բերում թիմային աշխատանքը։ Թիմայինն է, թիմայինի արդյունքն է, որ միշտ գրավում եք մրցանակային տեղեր։ Թիմով չաշխատենք, արդեն ամեն ինչի արդյունքը չի գրանցվելու, չի երևալու, էլի։ Իսկ առաջիկայում, այ օրինակ, այսօր հաստատուն ունենք առաջին տեղ, հաղթանակ ունենք, և այս հաղթանակը բնականաբար, ինչպես դու նշեցիր սկզբում, պարտություններից եկած հաղթանակ է։ Երբ դու պարտություններ ես ունենում, դրանք քեզ շատ են կոփում, և դու երբ արդեն ունենում ես հաղթանակ, այլևս չես մտածում պարտության մասին։ Ինչպես եք պատրաստվում պահպանել մարզում, և ոչ միայն մարզում, հանրապետությունում առաջին տեղը։ Միանշանակ չենք դադարելու աշխատելը։ Կապ չունի, մենք առաջին մրցանակային տեղն ենք գրավել, այդ մեր համար նշանակություն չունի, մենք աշխատելու ենք զրոյից, ոնց աշխատել ենք սկզբից, նույն ձև աշխատելու ենք, մեր պարապմունքները մեր մշտական տեմպով անցկացնելու ենք, մեր համար նշանակություն չունի, նորից եմ ասում, այս հաղթանակը։ Այդ չի նշանակում վերջ, մենք առաջ տեղն ենք զբաղեցրել, սրանից հետո արդեն կարանք անենք, ոչ մի բան չանենք, վերջ արդեն չէ։ Պետք է միշտ աշխատենք, միշտ մեր աշխատանքները տանենք, պահպանենք մեր աշխատանքը, մեր հաղթանակը պահպանենք, ամենակարևորը, մեր զբաղեցրած տեղը, ու փորձենք հասնենք ավելի լավ արդյունքների, ավելի բարձր մրցաշարերի մասնակցենք, եթե հնարավոր լինի, արդյունքները ընթացքին ունենանք։ Շատ լավ, իսկ ինչպես են ընտրվում մասնակիցները թիմի։ Այսինքն բոլոր դասարանի բոլոր աշակերտները կարող են մասնակցել։ Ֆիզկուլտուրայի դասին, ֆիզկուլտուրայի դասերին կարան մասնակցեն բոլորը, բայց ոչ բոլորի մոտ է, որ նկատում ես, ոչ բոլորի մոտ է այդ ամեն ինչը ստացվում։ Մարդկա վոլեյբոլից է լավ, իր մոտ վոլեյբոլն է լավ ստացվում, մարդկա օրինակ ֆուտբոլն է իր մոտ լավ ստացվում։ Նստում դասերի ժամանակ դասեր անցկացնելուց նայում ես արդեն պատկերացնում ես, քո աչքով էլ տեսնում ես, որ օրինակ ինքը կարա դառնա վոլեյբոլ կարա խաղա, իր շարժու ձևից, իր տեխնիկայից, իր պահելաձևից, ամեն ինչ էլ, աշկով նայում ես արդեն իրանց մեջ, նայում ես ու կարում ես ընտրես էլ իրանցից։ Եվ ընտրվում են լավագույնները։ Ընտրվում են, այո, դասարաններից լավագույնները ընտրվում են։ Մենք տարիքայինով իրանք շատ լավ են իմ համար, որ տարիքայինով փոքրել են իրանք, այսինքն համ մյուս տարի կոնկրետ Անդրանիկը և էլի մի խաղացող ունեմ Անդրանիկի համադասարանցին, կարանք մյուս տարի էլ իրանք հանրապետական խաղային մասնակցեն, բայց մյուսներս փոքր են։ Այդ մեր համար սենց պլյուս է ասած էլի, որ կարող են մի քանի տարի կարող են մասնակցել։ Միչե մի քանի տարի մասնակցելն էլ արդեն սկսում են նորերը կգան։ Նորերը արդեն սկսում ենք, հա, այդ է ուզում ասեի, Գևոր ջան, որ ուզում ենք արդեն նորերին ընտրենք փոքրերից։ Պետք է անընդհատ սկսես ընտրես, զարգացնես մշակը։ Անընդհատ տեմպի ռիթմի մեջ լինես։ Միանշանակ տեմպը պետք է պահենք, կարևոր է։ Իհարկե։ Եվ Անդրանիկ ջան, վերջին հարցս քեզ, որոշել ես արդեն մասնագիտությունդ։ Այո։ Ուզում եմ ֆիզկուլտ ինստիտուտ վոլեյբոլի գծով դնեմ։ Հստակ որոշել ես։ Այո։ Շատ լավ, եւ ես հուսով եմ, որ քեզ առաջիկայում կտեսնենք մեր տղաների, ունենք այս պահին վոլեյբոլի թիմ տղաների, չգիտեմ ես դերյակ։ Հայաստանում։ Հայաստանում հավաքական ունենք։ Միանշանակ ունենանք։ Եվ հուսով եմ, որ այդ հավաքականում դու քո արդյունքները, լավ արդյունքները կգրանցես, եւ ինչի՞ չէ, նաեւ հաղթանակներ կունենանք նաեւ այդ հավաքականում։ Շնորհակալ եմ շատ, որ այսօր մեր հյուրերն էիք, իսկապես եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ հաղթանակի կապակցությամբ, եւ ինչպես նշեցի, վստահ եմ հեռուստադիտողներն են այս պահին ձեզ շնորհավորում են, մեր ողջ հեռուստաընկերությունն է ձեզ շնորհավորում հաղթանակի կապակցությամբ, այս պահին կարող եք ողջունել այն հեռուստադիտողներին, ովքեր ձեզ դիտում են հենց այս պահին եւ ովքեր դիտելու են նաեւ YouTube-ով։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ հյուրընկալության համար։ Մենք մեր հեռուստադիտողներին մի բան կարանք ասենք, շնորհակալ ենք, որ իրանք մեր հետ են։ Այդքանը մեզ հերիքը։ Ամեն դեպքում այս հաղթանակը իսկապես միայն ձեր է, չէ՞, եւ դուք անում եք ամեն ինչ, որպեսզի հեռուստադիտողը, հանդիսատեսը եւ մարդիկ, ովքեր մեր կողքին են եղել միջև վերջ, շատ է օգնել մեզ։ Միջև վերջ մրցման սկսելուց միջև ավարտը միշտ մեր կողքին են եղել, դա էլ է հաղթանակ, դա էլ է թիմային աշխատանք, իրանք էլ են մեր թիմում արդեն։ Թիմի մեջ իրանք էլ են մտնում։ Ձեզ էլ ենք շնորհակալ ամեն դեպքում հյուրընկալության համար շատ։ Իհարկե։ Անդրանիկ ջան, ում ես ողջունում։
Սիրած աղջիկ չունես։ Եթե ինձ կարող եմ։ Դասիա։ Դասիա։ Արդեն պետք է, արդեն հասկացել։ Դաս ընկերներ հետ չես ողջունում։ Բոլորին էլ ողջունում եմ։ Շատ շնորհակալ եմ։ Հավաքական կերպարն ես այսօր բոլորին նստած այստեղ։ Մենք էլ քեզ ենք շնորհակալ, որ քո պես լավ երիտասարդություն ունենք ու իսկապես երբ ձեզ տեսնում ենք, արդեն պատկերացնում ենք, թե ինչ փայլուն ապագա է սպասվում մեզ։ Շնորհակալ ենք, որ այսօր մեր տաղավարում էիք, հարգելիներս, եւս մեկ անգամ մեր հեռուստադիտողների համար հիշեցնեմ, որ նոյեմբերի 15-ին Դինամո Մարզա ճիշտ ասացի նոյեմբերը, անցածը կամ դեկտեմբերը ասել։ Նոյեմբերի 15-ին Դինամո Մարզադահլիճում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության դպրոցների 7-ից 12-րդ դասարանների աշակերտներից Սպարտակիադայի եզրափակիչ փուլը, որի ընթացքում Կոտայքի մարզի Բջնիի միջնակարգ դպրոցի տղաները վոլեյբոլի թիմով գրավեցին մրցանակային առաջին պատվավոր հորիզոնականը։ Եվ դրա շրջանակներում մեր տաղավարում այսօր հյուր էին Կարլեն Խաչատրյանը, թիմի մարզիչ, Բջնիի ֆիզկուլտուրայի ուսուցիչ, եւ Անդրանի Գալեստյանը, Բջնիի 11-րդ դասարանի աշակերտ, վոլեյբոլի թիմի ավագ։ Ձեզ լավ օր եմ ախտում, հարգելիներս, եւ հուսով եմ, որ հաջորդ տարի նույնպես ձեզ կհյուրընկալենք այս տաղավար եւ դուք կխոսեք ձեր հաղթանակի մասին։ Շնորհակալ ենք, փորձենք հարցարացնենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, վերադառնալ եւ շարունակել եթերը։ Ավերադարձանք տաղավար եւ լավ տրամադրությամբ փորձում ենք շարունակել այսօրվա մեր բարելույսը։ Բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր այս պահին միացել են մեր եթերին։ Այսօր ծնվել է Մոնթե Մելքոնյանը, Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, Արցախյան պատերազմի ակտիվ մասնակից, հայազգի հրամանատար, Լիբանանի քաղաքացիական պատերազմի եւ Իրանի շահի դեմ պայքարի ակտիվ մասնակից։ Ծնվել է 1957 թվականին, հենց այսօրը նոյեմբերի 25-ին մեծ եղեռնից փրկված եւ ԱՄՆ Կալիֆոռնիայի Վիսեյլիա քաղաքում հանգրվանած հայ ընտանիքում 1960-ից 70 թվականներին ընտանիքով ճամփորդել է Եվրոպայի եւ Միջին Արևելքի 41 երկրներում, այցելել Ալեմտյան Հայաստան, իր պապերի ծննդավայր։ Այդ տարիքում առաջին անգամ գիտակցել է իր հայ լինելը։ 1972 թվականի ամռանը 15-ամյա Մոնթե Մելքոնյանը ավարտում է միջնակարգ դպրոցը։ Մինչ ավագ դպրոցի նոր ուսումնական տարվա մեկնարկը, դպրոցի տնորեն Դեյվիդ Գրեյմսի առաջարկով մեկնում է Ճապոնիա, երկրի ամենահեղինակավոր Տոկիո Կամատա Հիչ Սքուլ դպրոցում ուսումը շարունակելու նպատակով։ Մոնթեի Ճապոնիա ուղարկելու որոշումը պատահական չէր կայացվել, նա երկար ժամանակ այցելում էր կարատեի խմբակներ եւ Կալիֆոռնիա նահանգի պատանիների մինչեւ 14 տարեկանների խմբի չեմպիոններ, ուսումնասիրել էր ճապոնական մշակույթը, այդ թվում մասնակցել էր ճապոներեն լեզվի դասընթացներին։ 1.5 տարում ճապոնական Օսակա քաղաքի վարժարանն ավարտելուց հետո մեկնում է Հարավային Կորեա, աշակերտում բուդդայական վանականի մոտ, ապա գնում է Վիետնամ, վերադառնում է Ամերիկա, լիովին տիրապետած ճապոներենին ու կարատեի մարտարվեստի։ Հրեղություն, 20 տարեկանում ընդունվում է Կալիֆոռնիայի Բերկլիի համալսարան, լայն աշխարհանկալում ունտնակություններ ունենալու շնորհիվ 4 տարվա դասընթացը ավարտում է կրկնակի տիտղոսով, ստանալով հնագիտության եւ ասիական պատմության մասնագետի վկայականներ։ Համալսարանում ուսանելու տարիներին հիմնում է հայ ուսանողական միություն խմբակը եւ կազմակերպում ցուցահանդես, նվիրված 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրությունում եւ Թուրքիայի հանրապետությունում իրականացված հայոց ցեղասպանությանը։ Մոնթեի ավարտական թեզը նվիրված էր Վանի թագավորության ժայռափոր դամբարանների ուսումնասիրությանը, որը նա պաշտպանում է 1978 թվականին։ Այնուհետև ընդունվում է Օքսֆորդի համալսարան, սակայն Անգլիա մեկնելու փոխարեն նա գնում է Արևմտյան Հայաստան, որպեսզի ուսումնասիրի եւ չափագրի Վասպուրականի հնագույն ժայռափոր դամբարաններն ու կացարանները։ 1978 թվականին Իրանը մեկնում է Իրան, մասնակցում է Իրանի շահի դեմ
կազմակերպված ցույցերին։ Նույն թվականին մեկնում է Լիբանան, որտեղ քաղաքացիական պատերազմը հասել էր իր գագաթնակետին։ Բեյրութում մասնակցում է հայ համայնքի ինքնապաշտպանության մարտերին, այնտեղ նա սովորում է արաբերեն եւ արդեն 22 տարեկանում լիովին տիրապետում է հայերենի, անգլերենի, ֆրանսերենին, իսպաներենին, իտալերենին, թուրքերենին, պարսկերենին, ճապոներենին եւ քրդերենին։ 1981 թվականի նոյեմբերի 11-ին Ֆրանսիայի Օրլի օդանավակայանում Մոնտեն ձերբակալվեց կեղծ անձնագիր եւ ատրճանակ կրելու մեղադրանքով։ Նա սկզբում դատապարտվեց 4 ամսվա ազատազրկման, իսկ ավելի ուշ դատարանը որոշեց վտարել նրան Ֆրանսիայից։ 1989 թվականին ֆրանսիական բանտից ազատվելուց հետո 1991 թվականին գալիս է Հայաստան, որտեղ արդեն սկսվել էին հայ-ադրբեջանական զինված ընդհարումները։ Հիմնում է հայրենասերների ջոկատը, Երևանում 7 ամիս աշխատում է գիտությունների ակադեմիայում, գրելով եւ հրատարակելով Հայաստանը եւ հարևանները գիրքը։ Նույն թվականի սեպտեմբերին մեկնում է Արցախի հանրապետությունում, որտեղ նրան անվանակոչում են Ավո Մականունով։ Ռազմական տեսակյունից մասնագիտ ական բարձր հմտություններ ցուցաբերելու շնորհիվ 1992 թվականին ստանձնում է Մարտունու պաշտպանական շրջանի շտաբի պետի պարտականությունը։ Այստեղ կարճ ժամանակում նա իր անկեղծությամբ ու մաքրությամբ շահեց ոչ միայն տեղի բնակչության, այլև ընդհանրապես համայն հայության սերն ու հարգանքը։ Նրա ղեկավարությամբ Մարտունին դարձավ Արցախի ամենապաշտպանված ու ամենամարտունակ շրջանը։ 1993 թվականի մարտ-ապրիլ ամիսներին նրա ղեկավարությամբ ազատագրվեց նաև Քարվաճարը։ Մելքոնյանը մասնակցել է Իջևանի ճամբարակի, ԼՂՀ Շահումյանի, Էրքեչ, Բուզլուխ, Մանշիթ, Կարաչինար, Մարտակերտի շրջանների ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին։ Իր ողջ գիտակից կյանքում նա պայքարել է հայերի իրավունքների, հայոց ցեղասպանության ճանաչման և մեր հայրենիքի վերատիրման համար։ Արցախի Մարտունի քաղաքի բնակիչները ի պատիվ հրամանատարի քաղաքը անվանել են Մոնտեաբերդ։ Մոնտեի ընտանիքի անդամները վերջին անգամ Հայաստանում էին 2018 թվականին։ Խիզախության, բացառիկ հմտության, հայրենիքի պաշտպանության գործում անձնազոհ ծառայության համար պարգևատրվեց հետմահու ԼՂՀ զինվորական մարտական խաչ առաջին աստիճանի ամենաբարձր պարգևի։ Մոնտե Մելքոնյանը ամուսնացել էր Սեդա Գասպարյանի հետ, ում հետ ծանոթացել էր 15 տարեկան հասակում։ Փարիզում Մոնտեի ձերբակալումից հետո Սեդան նամակագրական կապ է ունեցել ապագա ամուսնու հետ եւ հետագայում 1987 թվականի փետրվարի 9-ին այցելել նրան։ Մոնտեն 1990 թվականի հոկտեմբերի 6-ին առաջին անգամ այցելել է Հայաստան։ Սեդան եւ Մոնտեն ամուսնացել են 1991 թվականի օգոստոսի 3-ին։ Հարսանեկան արարողությունը տեղի է ունեցել Գեղարդի վանքում։ Մոնտեի մահից որոշ ժամանակ հետո Մոնտեի ծնողների հորդորով Սեդան ամուսնացել է։ Նրա երկրորդ ամուսինը Մոնտեի մանկության ընկերն է, իռլանդա-գերմանական ծագումով Հովել Կնդենը։ Երկրորդ ամուսնությունից հետո Սեդան կրում է Սեդա Գպարդյան Մելքոնյան Կնդեն անուն ազգանունը։ Հովելի և Սեդայի որդին կրում է Մոնտե Սարո անունը։ Շրջանառվում է Մոնտե Մելքոնյանի մահվան մի քանի տարբերակներ։ Հայաստանի պաշտոնական տեղեկատվության համաձայն Մոնտեն զոհվել է 1993 թվականի հունիսի 12-ին ադրբեջանական զրահամեքենայի կրակոցից, երբ հետախուզության նպատակով մարտընկերների հետ այցելել է Աղդամի շրջանի Մարզելի գյուղի մատույցներ։ Երանի շատ լինեին Մոնտեները, իսկապես հաղթանակներն էլ շատ կլինեին։ Այսքանը Մոնտե Մելքոնյանի մասին, սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ մեր եթերաժամանակը մոտեցավ իր դրամաբանական ավարտին, առջևում շաբաթ և կիրակին են, ձեզ բոլորին մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, իսկ մենք կհանդիպենք արդեն երկուշաբթի օրը։ Ձեզ հետ Գևոր Քվարթանյանն էր, լավ մնացեք։